Ազատության տաղավարում հյուրընկալել ենք Սասնա Ծռեր զինված խմբի անդամ Արմեն Բիլյանի պաշտպան Արմին Էֆանյանին և փաստաբան Նինա Կարապետյանցին։ Բարև ձեզ, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Արմեն Բիլյանը փաստորեն դադարեցրել է հացադուլը, արդյոք օրակարգում է նրա գլխավոր պահանջը արմավիր քրեակատարողական հիմնարկ տեղափոխելը։ Այո, քիչ առաջ տեսակցել են պաշտպանյալիս հետ, դատապարտությունների հիվանդանոց քրեակատարողական հիմնարկում իրեն նոր էին տեղափոխել, դեռևս ընթացակարգային բնույթի հարցեր էին կարգավորում, ընդամենը 5-10 րոպեով հաջողվեց նրան տեսնել։ Այո, հացադուլը դադարեցրել է պաշտպանյալիս ներկա պահին, բայց նրա պահանջը այո օրակարգում է և չի հանվել և չի էլ հանվելու նրա տեղափոխման հարցը պետք է կազմակերպվի արմավիր քրեակատարողական հիմնարկ և մենք շարունակելու ենք պնդել մեր այդ պահանջը և ամեն բան բոլոր միջոցները ձեռնարկելու ենք նշված արդյունքին հասնելու համար։ Արդարադատության նախարարության քրեակատարողական վարչությունից միշտ տեղեկացնում են, որ բոլոր քրեակատարողական հիմնարկներում պահման պայմանները նույնն են, բուրս սպասարկումը նույնն է, դուք ինչ կարող եք ասել այս առնչությամբ։ Ես կարող եմ ասել, որ բժշկական օգնության սպասարկման հետ կապված մեր Հայաստանի Հանրապետությունում գործող քրեակատարողական հիմնարկներում նույնիսկ այն նվազագույն պահանջներն ապահովող բժշկական օգնության սպասարկում չկա։ Դա փաստ է և կարծում եմ և դիտորդական խմբերը և այլն արդեն վաղուց ֆիքսել են այդ ամենը։ Մեր պահանջը առաջին հերթին առնչվում էր խցային պայմաններին, որոնք անհամատեղելի էին Արմեն Բիլյանի առողջական վիճակի հետ, և խուց, որը նախատեսված է 5-6 կամ 6-7 հոգու համար, այդ խցում պահում էին 10-12 հոգի։ Եվ այդ պայմաններում, այդ պատկերացնենք, բոլորը ծխում են օրվա ընթացքում 2 տուփից ավել ծխախոտ, և իմ պաշտպանյալի առողջական վիճակն ու այդ մթնոլորտը պարզապես անհամատեղելի էին, այսինքն նույնիսկ արժանապատվությունը նվաստացնող վերաբերմունք էր պաշտպանյալս արժանանում։ Դրա համար հաշվի առնելով այն հանգամանքը, որ նաև Սասնա Ծռերի այն բոլոր անդամները, ովքեր գտնում են արմավիր քրեակատարական հիմնարկում, պահվում են մենախցերում և այնտեղի պայմաններն էապես տարբերվում են Նուբարաշեն քրեակատարական հիմնարկի պայմաններից, դրանով պայմանավորված մենք ցանկանում ենք, որպեսզի Արմեն Բիլյանը շարունակի մնալ կալանքի տակ արդեն արմավիր քրեակատարական հիմնարկում և բնականաբար նրա բժշկական օգնությունը և սպասարկումը կազմակերպվի այդ հիմնարկում։ Դուք ինչ կարող եք ասել, Տիկին Կարապետյանց, այն, որ Նոբարաշենում էապես տարբերվում են պահման պայմանները, ես զարմանում եմ քրեակատարողական հիմնարկի վարչության վրա, բոլորը դա տեսնում են, բացի քրեակատարողական վարչությունից, և ես նորից ասել եմ այսօր վասելություն, դա ցինիզմ է ասել, որ որ Նոբարաշեն քրեակատարողական հիմնարկը նմանատիպ պայմաններ ունի, կամ տեղյակ չեն, կամ չեն ուզում տեսնել, մտնել, տեսնել, թե ինչ իրավիճակը։ Դա շատ վատ է, որ իրանք տեղյակ չեն, որ Նոբարաշենը ուղղակի անմարդկային պայմաններ է։ Ես միշտ ասել եմ ու էլի կասեմ, դա անմարդկային և արժանապատվություն նվաստացնող պայմաններ են այնտեղ, անգամ աշխատակիցների համար, անգամ այն փաստաբանների համար, ովքեր մի ժամով կմտեն ու դուրս կգան այնտեղ, որտեղ այդ հոտը, որ դուք կտեսնեք ինչ վիճակում է, այդ թաց հատակը, թաց պատերը, այդ միջատների քանակությունը, որը երջանիկ կլինի, ցանկացած ենտամոլը գնա տեսնի այդքան միջատ մի վայրում, որի տեսականին դու բնության մեջ չես կարա տեսնես, դու կարաս տեսնես Նոբարաշեն քրեակատարողական հիմնարկում, կանալիզացիայի բացակայությունը, ջրի բացակայությունը, ինչ նմանատիպ բան, որտեղ խոսում են, ասում են, տեսեք, մենք նոր հրաշալի ունենք արմավիրը, բա այդ ինչի հետ եք համեմատում, որ տեսնում եք, որ հրաշալի է։ Այսինքն մի տեղ, որտեղ իրեն զեռնտույի ասել, որ արմավիրը էապես տարբերվում է, դա նոր քրեակատարողական հիմնարկա, դա դառնում են դրոշակ։ Այնտեղ, որտեղ որ պետք է ասել, որ Արմեն Բիլյանին չեն և Սմբատ Վարսեգյանին չենք տեղափոխելու, բոլոր տեղերը պայմանները են, բոլոր տեղերում պայմանները նույնը չեն։ Դա առաջի խնդիրն է և ամենակարևոր խնդիրը, որ այսօր բարձրաձայնեց Արտուր Սակունցը, այ դա է ուզում հարցնել, ամենակարևորը պետք է հասկանալ, ինչն է տրամաբանությունը, հա, տրամաբանությունը հետևյալն է։ Այլ տրամաբանություն, ես ինքս համաձայն եմ պարոն Սակունցի հետ, այլ տրամաբանություն այստեղ ուղղակի չկա։ Երկուսն էլ թեպետ իրենք նման բան չեն ասել, բայց վստահաբար կարելի ասել, որ նրանք ենթարկում են այնպիսի ճնշումների և չեն բարձրաձայնում ինչու, որովհետև նրանց կյանքը անվտանգության տեսակետից արդեն ապահով չի լինի։ Նրանք պետք է տեղափոխվեն այլ քրեակատարողական հիմնարկ, Նոբարաշենը առանձնանում է նաև հենց այդ դրանով։ Բացի պահման պայմաններից որոշակի ճնշում կա քրեական։ Ես վստահ եմ, այո, ես վստահ եմ, որ նրանք այնտեղ խնդիր ունեն։ Այլապես միայն պայմաններից, այո, դա նաև նվաստուցիչ պայմաններ, միանշանակ նվաստուցիչ պայմաններ և անմարդկային պայմաններ են պահվելու, բայց միևնույն ժամանակ կա նաև այլ խնդիր, հա, մարդիկ, ովքեր դժվարություններ են անցել կյանքում, իրենք որոշ
դժվարություններից չէին սրտնեկվի այդքան։ Վստահաբար այնտեղ կա ուրիշ խնդիր, անվտանգության ու կյանքի խնդիր կա։ Ես համոզված եմ, որ չտեղափոխելը միտում ունի նաև նրանց ֆիզիկական չլինելու հարցը լուծելը, հա, ֆիզիկապես ոչնչացնելու այդ երկու տղաներին։ Հատկապես երբ հենց այդ երկու անձանց վրա է դրված մեղադրանքի առաջ է դրված ոստիկանների սպանության հետ կապված, եւ ես ավելի քան համոզված եմ, որ սա վրեժխնդրություն է, ուրիշ ոչինչ։ Ցասած զրույցում որևէ բան ասել է ձեր պաշտպանյալը, գուցե ակնարկներ։ Իր անվտանգության հետ կապված իհարկե ոչ, այսօր երբ որ զրուցեցի իր հետ, փորձեցի պարզել ինքնազգացողությունը, պարզվեց, որ երեք պաշտպանյալիս վիճակը կտրուկ խիստ վատթարացել է, ուշագնաց է եղել, հացադուլի համար նախատեսված խցում, և բարեբախտաբար այլ անձի համար շտապօգնության բրիգադեր հրավիրված Նուբարաշեն քրեակատարական հիմնարկ, և իրեն այդ պահին զննել են։ Հավանաբար տեսել են, որ այդ արդեն բավականին ծանր է վիճակը։ Ես քրեակատարական վարչության որոշումը նրան տեղափոխելու հենց այդ հանգամանքով եմ պայմանավորում, այո։ Իսկ դատապարտյալների հիվանդանացում պայմանները բավարար են, որ զնման տեսանկյունից բուժօգնության։ Դատապարտյալների հիվանդանոց քրեակատարական հիմնարկում ևս բավարար չեն, որովհետև նվազագույն այն գոնե ստանդարտներին, շեմին հասնող ցարքավորումներ չկան, բայց բժիշկների խումբ էր եկել եւ սպասում էր, որպեսզի Արմեն Բիլյանին ուժզնության ենթարկեին, որտեղ շատ-շատ հյուծված էր իսկապես, նույնիսկ արտաքինից այս մենք չորեքշաբթի օրն էինք համատեղ նիստի, նույնիսկ այս երկու օրերի ընթացքում էապես եւ քաշն է կորցրել եւ արդեն նույնիսկ դժվարությամբ էր խոսում, խիստ դժվարությամբ էր ինձ հետ հաղորդակցվում։ Բոլոր դեպքերում մենք չենք բավարարվելու դատապարտյալների հիվանդանոցի տրամադրած բժշկական ծառայություններով, մենք եւս բժիշկ կհրավիրենք անպայման նրա զննությունը կփորձենք կազմակերպել, անհրաժեշտության դեպքում կրկին կպայքարենք նրան արդեն հիվանդանոցային քաղաքացիական հիվանդանոցային պայմաններում նրա զննությունը թեկուզ մեր ֆինանսական ուրեմն միջոցների հաշվին կազմակերպելու ուղղությամբ։ Իրավապաշտպանները, փաստաբանները հաճախ հացբերողի դեպքի հետ են համեմատում այս հացադուլը եւ ասում, որ նրանց կյանքին վտանգ է սպառնում։ Այս պահին կա այդ վտանգը։ Այս պահին Արմեն Բիլյանի մասով հաստատապես կասեմ, որ կա, Սմբատի մասով եւս կասկած չունեմ, որ կա, որտեղ նրանք հացադուլի մեջ են ընդամենը 2 օր տարբերությամբ։ Պաշտպանյալիս կյանքին միանշանակ վտանգ է սպառնում եւ կարծում եմ դա արդեն ակնհայտ էր հենց քրեակատարողական վարչության համար եւ այն բոլոր պաշտոնատար անձանց համար, ովքեր համառորեն այսքան օր, մոտ 30 օր ուրեմն տևողությամբ փորձեցին պարզապես գրագրությամբ զբաղվել, որպեսզի պաշտպանյալիս հարցը տեղափոխման այսպես բարդացնեն, արհեստականորեն բարդացնեն, որտեղ արդեն բոլորս էլ գիտենք, որ ունեցել ենք սասնացրերի անդամներ, նույն դատավարության շրջանակներում, ովքեր պարզապես ցանկություն են հայտնել տեղափոխվելու առանց որևէ պատճառ նշելու ի դեպ եւ առանց որևէ խոչընդոտի նրանք տեղափոխվել են։ Իսկ Արմեն Բիլյանի դեպքում որն է խնդիրը այս երկու անդամների հետ կապված։ Ես ընդհատեմ, արդեն որպես իրավապաշտպան, ես վստահաբար ասում եմ, սա հենց վրեժխնդրությունն է, որովհետև այն կոնկրետ այս երկու երիտասարդները հա դրված է մեղադրանք ոստիկանների սպանության հետ կապված։ Եվ ես համոզված եմ, որ հենց այս երկու տղաներին չտեղափոխելը միայն եւ միայն բացատրվում է դրանով, սա վրեժխնդրությունն է։ Ամեն պայման ստեղծել, որպեսզի իրանք հնարավորինս վատ վիճակում լինեն եւ օգտագործել բոլոր հնարավոր միջոցները նրանց վատ վիճակում պահելու համար, հա, ավելի նվաստացուցիչ, ավելի կյանքին վտանգ սպառնացող իրավիճակում, որ կյանքը թելից կախված լինի եւ իրանք կառավարեն այդ ընդհանրդ կոնտրոլի տակ պահեն, էլի։ Այդ դեպքում, եթե միտում կա չտեղափոխելու, դուք որպես փաստաբաններ ինչ եք պատրաստվում անել, ինչ պայքարի ձև կա։ Ընդհանուր մինչեւ մարդիրանքների պաշտպանության եվրոպական դատարան կդիմենք, որովհետեւ բոլոր դեպքերում պահանջը իրավաչափ է։ Իրավաչափ է այն իմաստով, որ մարդկային արժանապատվությունը նվաստացնող վերաբերմունքի արժանանում պաշտպանելս կոնկրետ այս պահին։ Եվ հնարավոր բոլոր միջոցներն են գործադրելու հասնելու համար այն ամենին, ինչի համար այս մեկ ամիս տևողությամբ մենք պայքարում ենք։
Այսինքն ներսում ես գտնեմ, որ ներսում մենք բոլոր հնարավոր տարբերակները արդեն սպառել ենք։ Ես ապշած եմ օմբուդսմենի պատասխանից, 3 իր նրատված պատասխանը, որ 25 օր առաջ դիմում են ներկայացրել, միջև այսօր պատասխան չեն ստացել, եւ օմբուդսմենը, չգիտեմ, ոչ մի բան չի արել, որպեսզի ստանա պատասխան, պահանջի պատասխան, որովհետեւ մարդու կյանքի մասին այստեղ գնում։ Զուտ գրագրությամբ զբաղվելը, դա չեմ ուզում վիրավորական բառեր ասեմ, բայց դա լուրջ չի եւ օմբուդսմենին հարիր չի։ Դա ասել, որ ես ընդհացակարգ եմ պաշտպանում, ես հասկանում եմ, այո, պիտի ընդհացակարգ, բոլորը պիտի ընդհացակարգեր պաշտպանեն, բոլորը պիտի օրենքով առանջ դողեն, բայց այն դեպքում, երբ որ խոսքը գնում է մարդու կյանքի մասին, պետք է բոլոր հնարավոր ու անհնարին միջոցները օգտագործել, ելի օրենքով սահմանված կարգով օգտագործել, որպեսզի կարողանան մարդու կյանքը փրկեն։ Այստեղ ինձ թվում է պարոն Թաթոյանը գործել է որպես արդարադատության փոխնախարար, ոչ թե որպես օմբուդսմեն։ Ես կարծում եմ կոնկրետ այս դեպքում իր դիրքորոշումը ինձ համար բացարձակ անհասկանալի է ու անընդունելի է։ Ինչ կասեք դատավարության ընթացքի մասին, հաշվի առնելով, որ մի շրջափուլի մեջ է կարծես մտել դատավարությունը, երբ անընդհատ սանկցիաներ են կիրառվում եւ փաստաբաններն անընդհատ դուրս են գալիս դահլիճից, ինչ շարունակություն է ակնկալում։ Կոնկրետ այս վերջին իրադարձությունները, որոնց հետ կապված բոլոր գրեթե բոլոր վասնացրերի բոլոր անդամները գրեթե հրաժարվեցին իրենց պաշտպաններից եւ հայտարարեցին, որ չեն պատրաստում մասնակցել դատավարությանը, մինչեւ Արմեն Բիլյանի եւ Սմբատ Բարսեղյանի տեղափոխման հարցը չկազմակերպվի։ Դա պայմանավորված էր այդ կոնկրետ շարժառիթով եւ այսօր իրենք բոլորը միավորված միամուր ջանքերով փորձում են հասնել այդ չնչին խնդրի լուծմանը։ Ես ինչու եմ շեշտում չնչին խնդրի լուծմանը, որովհետեւ դա պարզապես տեխնիկական մի հարց է, մի քրեակատարական հիմնարկից տեղափոխել մեկ այլ հիմնարկ։ Մենք չենք խնդրում, որպեսզի նրա խափանմիջոց կալանավորումը փոխարինվի գրավով կամ անազատության մեջ պայլու հետ չկապված այլ խափանման միջոցով։ Ընդհանրապես էլեմենտար պահանջ է մեկ ԿԿՀ-ից տեղափոխել անձին մեկ այլ ԿԿՀ մենախուց։ Այդ իսկ պատճառով բոլորը իրենց ուժերը միավորել են եւ փորձում են այս պահին գերխնդիրը, պատկերացեք, որևէ մեկը իր դատավարության մասին այդտեղ չի մտածում։ Նույնիսկ փաստաբանները ի ուրախություն ինձ բոլորը միավորվել են՝ ի աջակցություն թե Արմենի, թե Սմբատի, եւ փորձում են իրենց հնարավոր եւ անհնարին ամեն բան անել, որպեսզի մենք այդ խնդրի լուծմանը հասնենք։ Բայց խմբի անդամները հաճախ են բոյկոտում նիստերը, հաճախ է աղմուկ բարձրանում դատարանում։ Ինչ է կարծում, ինչպես պետք է շարունակվեն նիստերը։ Ես կարծում եմ, որ ամենատրամաբանական քայլը կլինի այս պահին այս խնդիրը լուծել, որովհետև սա իսկապես այն չնչին խնդիրն է, որը չի պահանջում ոչ ֆինանսական ներդրում, ոչ պաշտոնապահություններ, ոչ հրաժարականներ։ Ընդամենը նույն մարդուն տեղափոխել մի նույն վարչության շրջանից, հա, մեկ քրեակատարական հիմնարկից մեկ մյուս A կետից B կետ, ինչպես ասեն այսօրվա նախաձեռնող խումբը։ Ոչ մի արտառոց բան, ոչ մի արտառոց պահանջ այստեղ չկա, եւ արտառոց դարձնելը ու այսենց թույլ տալ, որ նման մտքեր լինեն, հա, որ սա քաղաքական հետապնդում է, դա բոլորը իրենք են անում։ Այդ նույն քրեակատարողական վարչությունը թույլ է տալի, որ մենք նման արտահայտություններ անենք, որովհետև եթե այդ հարցը պարզ լուծվի, ինչպես լուծվել է նախորդ այլ դեպքերում, հա, ինչպես Ձերտիկ Ինֆանյանը, եղել են դեպքեր, երբ նույնն ու Բարաշենից տեղափոխվել են այլ քրեակատարողականին, նույն արմավիր են տեղափոխվել, ի՞նչն է խնդիրը, որ երկու տղաներին չեն ուզում տեղափոխեն։ Այսինքն իսկ դատավարությունները, ես կարծում եմ, որ իրենք այս դիրքորոշումը անվաստանյալները հայտնել են, պաշտպաններն էլ միահամուռ են, եւ ես կարծում եմ պահանջն էլ օրինական է։ Այսօր կարծես թե նաեւ կլինի այլ հայտարարություն, մի քիչ ավելի ուշ, ուղղակի առաջ չեմ ուզում ընկնեմ, ավելի ուշ էլի հայտարարություններ կլինի, այնպես որ սպասեք։ Լավ, շնորհակալություն։ Հիշեցնեմ, Ազատության տաղավարում հյուրընկալել էինք Սասնա Ծռեր զինված խմբի պաշտպաններ Արմին Եֆանյանին եւ Նինա Կարապետյանցին։